կասեք ակցիայի բովանդակությունը ինչին է ուղված, ինչ եք պահանջում։ Հոստանջան Զարուին խոստացել էր, որ այսօր ժամը 11-ին միջոցառումը իրականացնելու, շոուը իրականացնելու, երիտասարդներով հավաքվել ենք, եկեք դիտենք այդ շոուն, այն տեսնում եք պոպկորնով, թրիդե ակնոցներով եկել ենք դիտենք շոուն, բայց ինչպես տեսնում եք շոուն չի իրականանում, դեռևս սպասում ենք, կարող է դա եւ շոուն իրականացնենք։ Որ իրականում Հոստանջան Զարուի գործունեությունը միակ իրենից պարունակում են շոու, ուրիշ ոչինչ։ Ձեր հայտարարության մեջ նշել եք, որ նաև որոշ մանրամասներ եք պատմելու այդ գործունեությունից, որքան ինչի դեմ։ Այստեղ խնդիրը ինչի՞ն է, չէ՞։ Մի քանի ժամանակ առաջ տեսեք, բոլորս էլ հասցեցինք, որ Հոստանջան Զարուին միասեռական իրետ մուտք գործեց Երևանի քաղաքապետը, եւ քաղաքապետանի ներսում ի ցույց դրեցին իրենց սեռական կողմնորոշումը, եւ դրանք լուսաբանվեց մի քանի լրատվամիջոցներով։ Հիմա մեր խնդիրը նրա մեջ է, որ այդ այլասերվացության քարոզը չգնա քաղաքապետանում մամուններով։ Բոլորս էլ մտահոգ ենք, երիտասարդներով հավաքվել ենք այստեղ, որպեսզի այդպիսի քարոզներ քուչ չտան։ Ակցիան որքան ժամանակ է շարունակվելու եւ պարբերաբար է լինելու, թե ինչպես է պատրաստվում։ Ակցիան պարբերաբար երևի կլինի, որովհետեւ մենք ուզում ենք ցույց դնենք, որ Հոստանջան Զարուին հենց շոուա իրականացնում ու իր գործունեության մեջ կհայտնի այս ծառայությունը, որը դեռ մեկ անգամ բացվում է։ Շնորհակալ եմ։